Միշտ ոտնահարվում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական պայմանագրի կողմից եւ իրավապահ համակարգը, որը դարձել է խեղկատակի ձեռագործիք, զբաղված է միայն ընդդիմադիրներին ճնշելով իրանց իրական գործունեությունը, մի պրտեք, մի գնացեք։ Օրորի տեսնում ենք, որ հանցագործությունների աճ կա Հայաստանի Հանրապետությունում, ամենասպանություն, դանակահարություն, իրական գործընթաց թողած իրանց ընկած են արդեն ընդդիմադիրներին ճնշելով եւ Իմ հարցի ճշտումը, հա, դուք ասացիք, որ որոշում կա դուրս գալու։ Հիմա է դուրս գալիս, երբ է դուրս գալիս։ Բարձր է երբ է դուրս գալու, որտեղ ներսում են քննիչները, ԱԱՑ-ը, փոխոստիկանապետերը, պարեկային ծառայության պետը։ Շատ են ուժայինները։ Շատ, շատ, շատ։ Իսկ դուք վիդեոներ եւ այլն ունեք, հիմա կարող եք հրապարակել տեսնել այս պահին, որտեղ ներսում որևէ լրագրող չկա։ Վիդեոներ չունեմ, բայց ըստ էության Գյումրին թողնում են անգլիոց հոգևոր հայրը։ Այստեղ չէ, իրանք թե մի առաջնորդ Դե բան էր, մարտի 30-ին կայացած ընտրություններից հետո քաղաքացիական պայմանագիրը այդպես էլ չմարսեց այս պարտությունը ու այս 6-7 ամիսների ընթացքում հարձակում էր թե քաղաքապետի վրա, թե մնացած գործիչների վրա, ովքեր որ ողջունեցին պարոն Ղուկասյանին որպես քաղաքապետ, սատարեցին, թիկունք եղան եւ ձևավորվեց ընդդիմադիր հավականի ձևավորվեց եւ պարոն Ղուկասյանը ընտրվեց քաղաքապետ։ Ամեն գնով փորձելու են, որպեսզի քաղաքը զավթեն ու սրանով չեն բավարարվում։ Անցնելու են նաև մյուս քաղաքներին, որտեղ ընդդիմադիր համայնքապետերն են։ Որովհետև Արթան Ղուկասյանը նաև կանխատեսում էր նման օրինակ ընթացք եւ ընտրություններից հետո իր տված ճեպազրույցի ժամանակ նշել էր, որ փոխքաղաքապետերի պաշտոնը չի տա այլ ուժերի ներկայացուցիչներին, քանի որ եթե իրեն կալանավորեն, ինքը, այսպես ասած, աթոռը թողնելու է իրեն վստահված անձանց։ Դե պարոն Ղուկասյանը զգում էր, որ օրից նոր էս բանը կատարվել էր անպայման ու փաստացի։ Ինչի՞ց էր զգում, այսինքն։ Վարչագծից քաղաքացիական պայմանագիր։ Ձեզ չեմ հարցնում, ներողություն, ձեզ չեմ Վարքագծից, բայց ես տեղյակ եմ։ Կուսակցության անդամների վարքագծից արդեն պարզ էր, որ գնալու են այսպիսի գործողություն անպայման։ Որ քաղաքը ցանկացած Խոսելու համար մեզի չի կարելի խոսալ։ Ինքը չի խոսելու չի Ղուկասյանի ինքը ճիշտը կխոսա, ախր։ Դե Հայաստանում ճիշտ խոսալը Եւ վերև հանեն։ Այդ մարդուն ճիշտը կխոսա, ճիշտը վերև հանեն։ Քանեն անպայման միանշանակ։ Հապա ուրա, ուրա։ 70 տարեկան ենք, եկել ենք, հասել ենք իրա դուռը, ուրեմն ինքը ունի մենը շուրկը մեզի համար։ Ուրեմն ունի։ Ունի ինքը, մեզի համար ունի, որտեվ այդ մարդուն մենք կդիմենք, ինքը մերժում չունի։ Ես գիտեմ, շատ լավ գիտեմ։ Մերժում չունի մեզի համար։ Տոմիկ կավրիկ, Տոմիկի հարցերը կլուծե, անի կավրիկ, նոր հարցերը կլուծե։ Բանի, էլ Աղակի բոլոր ժողովրդի համար մերժում չունի, բոլորին կընդառաջե։ Մենք հանգարց Ինքն է քաղաքի մենք Երևան ենք։ Վերև Աստված կա, ամեն ինչը լավ կա։ Կա, վերև ինքը Աստծու կողմից է։ Էս բան չէ, ամեն ինչը ծածկված չէ, վերջին վերջո իրա Ինչ ղայ բալա, ինչ ինքը ճիշտ է Ամեն ինչը բան է գրել, չէ, չարը միշտ էլ վերջում լավով վերջացնում, միանշանակ լավ կեղնի, ամեն ինչը լավ։ Փաստաբանական թիմ ներսում կա, չէ՞։ Փաստաբանական թիմ ներսում կա, այո։ Շատ մի բան է։ Մեր ղեկավարն է ախր։ Ես դիմեցի, ես Մեր ղեկավարն է, մեր Ես փորձեմ խոսեմ, որ Լրատվամիջոցները կարող են Գործողությունները նկատի Լավ, ես փորձեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան։